որոնք են այն գանգատները, որոնք դրսևորվում են հելիկոբակտեր պիլորիի առկայության պարագայում, ինչին պետք է ուշադրություն դարձնել և ժամանակին դիմել բժշկի։ Հիմնական ախտանիշը, որով պացիենտները դիմում են մասնագետի, բժշկի, դա ստամոքսի ցավն է, սուր կամ բութ, այրող կամ ճնշող բնույթի, հիմնականում քաղցած ժամանակ, ինչու չէ նաև լուսադեմին, գիշերային ցավի տեսքով։ Ուղեկցվող ախտանիշներից են սրտխառնոցը, բքնածության, ծանրության, լցվածության զգացողությունը ստամոքսի շրջանում ուտելուց հետո, բերանում դառնությունը, բերանի չորությունը, երբեմն սրտխառնոց փսխումները, ինչպես նաև երկաթդեֆիցիտային վիճակները։ Այս ամենը բնորոշ է հելիկոբակտեր պիլորիին։ Այս ամենը բնորոշ է ստամոքսի բորբոքմանը, այսինքն գաստրիտի կամ դիսպեպտիկ երևույթներին, որոնց պատճառներից հիմնականը դա հելիկոբակտերիան է։